Թեղուտի գյուղամի չում կարուցված հուշատախտակին այն մարդկանց անունաս կանուններն են, ովքեր չվերադարձան հայրենական մեծ պատերազմից։ 68 անունների մեջ է նաև թեղուտեցի Ալյոշա Ղորխմազյանի հոր անունաս կանունը։ Հուշատախտակը կառուցվել է Ալյոշայի նախաձեռնությամբ հոր և պատերազմում զոհված մյուս համագյուղացիների հիշատակը հավերժացնելու համար։ Ասում է, որ հայրը մեկնել է պատերազմ, երբ ինքը դեռ 2 տարեկան չի եղել։ Չեմ հիշում ես։ Եվ նոր ասի, պապա վարը ինձ համար նոր է, չկա, չի եղել։ Մորս խնամքին հանձնված երեխաները շատ դժվարությամբ մեծացել ենք, բայց մայրս միշտ հիշել է իմ հորը։ Ոչ միայն ես անմահացրել եմ զոհվածների հիշատակը, այլև դա լավ օրինակ է, որ ներկայացերունները հասկանան նրանց կրած զրկանքները, և այլևս պատերազմ չլինի, բայց նրանք մեր հայրենիքը պաշտպանեն մեծ ոգևորությամբ։ Ես դրա համար եմ արել։ Մեծ հայրենականում զոհվածների հիշատակը հավերժացնող հուշարձան Թեղուտում կառուցվել է 1966 թվականին, սակայն հուշարձանը գյուղից դուրս է գտնվում, այցելուներ շատ քիչ է ունենում։ Այդ պատճառով էլ Թեղուտի գյուղապետը կարևոր է համարում գյուղի կենտրոնում հուշատախտակի կառուցումը։ Մատաղ սերնդի դաստիարակության գործում մեծ նշանակություն կունենա, դաստիարակվի ավելի հայրենասեր սերունդ, հետո ուրիշ տեղեր ընդունված է, օրինակ ամուսնացողները զոհվածների հուշարձանին ծաղկե պսակ են դնում, բանակ մեկնողները հուշարձանի մոտից են մեկնում, նույն բանը պլանավորել ենք մենք, որ կարվի մեր մոտ, ճիշտ ասած ու կդառնա լավ ավանդույթ։ Ընդհանուր առմամբ Թեղուտ գյուղից մեծ հայրենականին մասնակցել է 117 մարդ, այսօր նրանցից ընդամենը 2-ն են ողջ։ Իրենց ընտանիքից Միսակ Գիգոյանը տուն է վերադարձել միայնակ, ասում է, որ 2 եղբայրը զոհվեցին պատերազմում։ Ինչ տանջանքներ ենք տեղեր, պատերազմի մասնակիցներս ինչ տանջանքներ ենք ունեցել, բայց թե կենթանի բրձել ենք եկել։ Կոլյա Պապիկը այլևս չի ուզում վերհիշել պատերազմի սարսափների ու դժվարությունների մասին, հաղթական տրամադրությամբ նա պատմում է հաղթանակի լուրը ստանալու և հաղթանակի բերկրանքը վայելելու մասին։ Պատերազմի վերջացան ենք ընդով Պրագայում Չեխոսլովակիա։ Լուրը որ իմացանք վերջացել, ընդեր ժողովուրդը հվաց եղել, լաջ աշկերտ տարին, բարեկան։ 65 տարի անց բաժակները նորից լիքն են, բարեմաղթանքների պակաս չկա։ Գոհար Ոսկանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։